Այն կոնգրեսի դիմումը համամասնական ընտրակարգով խորհրդարանական ընտրության արդյունքը անվավերջանաչելու մասին։ Այսպիսով ուժի մեջ է մտնում կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը։ Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանից 1 ժամ է պահանջվել սահմանադրական դատարանի որոշումը ընդրցելու համար։ Այս փաստաթղթում համադրված են դիմող և պատասխանող կողմերի բոլոր փաստարկները։ Դատարանը դիմող կողմի մերժելով հանդերձ մի շարք խնդիրներ է արձանագրել։ Օրինակ, ընտրական գործընթացներում ուսուցիչներ են ներգրաված եղել կամ վստահված անձինք և հանձնաժողովի անդամները ընտրական իրավունքի պաշտպանությամբ չեն զբաղվել։ Սահմանադրական դատարանը մտահոգիչ է համարել նաև ընտրական համակարգի նկատմամբ հանրային վստահության ծածր մակարդակը։ Փաստաթղթում ընդգծվել է նաև բողոքարկման համակարգի գործունեության բարձրացման հարցը։ Ընտրական բողոքների քննարկումը հաճախ ձևական բնույթ է կրում։ Այս խնդիրները դատարանը ձևակերպել է որպես ընտրական համակարգի զարգացման հարցեր։ Համանադրական դատարանը որոշեց առաջին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի համամասնական ընտրակարգով պատգամավորներ ընտրելու մասին Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի 2012 թվականի մայիսի 13-ի թիվ 265-ա որոշումը թողնել ուժի մեջ։ Երկրորդ, Հայաստանի Հանրապետության սահմանադրության 102-ի 2-րդ մասի համաձայն սույն որոշումը վերջնական է և ուժի մեջ մտնում հրապարակման պահից։ Դատավորի անբասիր պրոֆեսիոնալ վարքագծի և էթիկական նորմերի ներահավատարմության մասին է կրկին հիշեցնում Հայաստանի Հանրապետության դատավորի վարքագծի կանոնագրքի մեկնաբանություններ ժողովածուն, որն այսօր ներկայացվել է դատական համակարգի ներկայացուցիչների գնահատմանը։ Ժողովածուն կազմվել է դատավորների միության նախաձեռնությամբ և հրատարակվել Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության օժանդակությամբ։ Գրքի շնորհանդեսի ընթացքում չափազանց կարևորելով նրա դերը, դատավորները նշել են, որ այն պետք է լինի հայ դատավորի աստվածաշունչը։ Այս գիրքը ես կարծում եմ, որ դատավորի սեղանի գիրք է համարվելու և ոչ միայն դատավորի, այն սեղանի գիրք է համարվելու դատախազների համար, այն սեղանի գիրք է համարվելու հատկապես փաստաբանների համար, այն շատ օգտակար է նաև մեր քաղաքացիների համար։ Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է Հարավային Կովկասի և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Ֆիլիպ Լեֆորին։ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները վերջին տարիներին զգալի առաջընթաց են արձանագրել։ Զրուցակիցները կարևորել են երկկողմ բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը և բարձրաստիճան փոխայցելությունները։ Առաջիկայում Հայաստան կայցելի Եվրախորհրդի նախագահ Հերման վան Ռամպոյը կքննարկվեն Եվրամիության հետ Հայաստանի գործակցության ընթացքն ու հետագա ծրագրերը։ Նախագահ Սարգսյանը և Եվրամիության հատուկ ներկայացուցիչը խոսել են նաև Եվրամիության աջակցությամբ Հայաստանում իրականացվող բարեփոխումների մասին։ Ֆիլիպ Լեֆորը շնորհավորել է նախագահ Սարգսյանի մայիսի 6-ին անցկացված հաջող ընտրությունների կապակցությամբ և հաջողություն մաղթել նորընտիր Օրենսդիր Մարմնի աշխատանքին։ Ֆիլիպ Լեֆորը նշել է, որ Եվրամիությունը մեծ հետաքրքրություն ունի Հայաստանի և ընդհանրապես Հարավային Կովկասի զարգացումների նկատմամբ և ցանկություն ունի իր հնարավորությունների շրջանակում նպաստել տարածաշրջանի երկրների միջև վստահության ամրապնդմանը։ Եվս մի քանի պաշտոնական լուր նախագահ Սերժ Սարգսյանի կարգադրությամբ Լևոն Մարտիրոսյանը ազատվել է նախագահի օգնականի պաշտոնից։ Հանրապետության նախագահի մեկ այլ կարգադրությամբ վաղաժամկետ դադարեցվել են Հանրային խորհրդի անդամ Խոսրով Հարությունյանի լիազորությունները։ Նախագահ Սարգսյանը նաև հրամանագիր է ստորագրել Հանրային հեռուստարադիոընկերության խորհրդի անդամ Վահրամ Բաղդասարյանի լիազորությունները վաղաժամկետ դադարեցնելու մասին, հիմք ընդունելով հեռուստատեսության և ռադիոյի մասին օրենքը։ Միացյալ Նահանգները սեղմում է օղակը Սիրիայի շուրջ։ Մակում Միացյալ Նահանգների ներկայացուցիչը հայտարարել է, թե Վաշինգտոնը պատրաստ է ռազմական գործողություններ սկսել այդ երկրի դեմ, շրջանցելով Մակի անվտանգության խորհրդի բանաձևերը։ Իր հերթին Կրեմլը կտրուկ դեմ է արտահայտվել արտաքին միջամտությանը Սիրիայի ներքին գործերին։ Սիրիայի անդիմությունն էլ վերշնագիր է ներկայացրել նախագահ Բաշար Ասադին, նրանք պահանջել են 48 ժամվա ընթացքում դադարեցնել բռնությունները, հակառակ դեպքում հրաժարվում են հետևել Քոֆի Անանի առաջարկած ծրագրին և վերսկսելու են Ասադի ռեժիմի դեմ ռազմական գործողությունները։ Սիրիան դարձել է Արևմուտքի ու Ռուսաստանի հարաբերությունների լարվածության, իսկ Մոսկվայի ու Վաշինգտոնի միջև սառը պատերազմի դիմակայության վերականգնման պատճառ։ Ռուսաստանն ու Չինաստանը կտրականապես դեմ են արտահայտվել Սիրիայի ներքին խնդիրներին արտաքին միջամտությանը, պատժամիջոցների խստացմանը։ Այս պետությունների դիրքորոշումը չի փոխվել նույնիսկ Խուլայի դեպքերից հետո։ Ամերիկյան կողմն այնուամենայնիվ հույս ունի, որ Մոսկվանի վերջը կզիջի և Վաշինգտոնի հետ կկնքի Ասադի ռեժիմը տապալելու համաձայնագիր։ Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղարն էլ պատասխանել է, որ Կրեմլը վարում է հավասարակշռված քաղաքականություն և ոչ մի ճնշման չի ենթարկվի Սիրիայի նկատմամբ դիրքորոշումը փոխելու հարցում։ ԱՄՆ պետքարտուղար Հիլերի Քլինտոնն ավելի կտրուկ է արտահայտվել։ Ռուսները ինձ ասում են, որ չեն ցանկանում քաղաքացիական պատերազմ Սիրիայում, իսկ ես պատասխանում եմ, որ Մակի անվտանգության խորհրդի բանաձևերի ինչ աջակցելու նրանց քաղաքականությունը նպաստում է այդ երկրում քաղաքացիական պատերազմի սկսմանը։
Այնուհանդերձ ոչ բոլոր ամերիկացիներ են այսօր պատրաստ ռազմական միջամտությանը։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հետախուզական հարցերով կոմիտեի նախագահը կոչ է արել Վաշինգտոնին ձեռն պահ մնալ սիրիացի ապստամբներին, այսպես կոչվող սիրիական ազատ բանակին զինելու մտադրությունից։ Սիրիայի նկատմամբ բարեմուտքի ռազմատենչ հայտարարություններին պատասխանել է նաև Տեհրանը։ Իրանի խորհրդարանի խոսնակը զգուշացրել է, որ Սիրիան Լիբիա չէ, և այդ երկրի վրա հարձակման դեպքում Իրանը կհարվածի Իսրայելին։ Սիրիայի ստացված վերջին լուրերից տեղեկանում ենք, որ նախագահ Բաշար Ասադը ազատ է արձակել հակակառավարական խռովությունների 500 մասնակիցների, որոնց ձեռքեր Ասադի բնորոշման արյունոտված չեն։ Դիտորդները նկատել են, որ ապստամբ ուժերի ներկայացուցիչների ազատ արձակումը հետևել է ՄԱԿ-ի և Արաբական երկրների լիգայի բանակնած Քոֆի Անանի ու նախագահ Ասադի հետ հանդիպմանը։ Մարիամ Մխիթարյան, Առաջին լրատվական։ Ռուսաստանի ու Միացյալ Նահանգների հարաբերությունները այսօր լարված են ոչ միայն Սիրիայի պատճառով, Մոսկվան պաշտպանում է մերձավոր արևելքի ևս մեկ անհնազանդ պետության՝ Իրանին։ Ռուսաստանը դեմ է Իրանի նկատմամբ Վաշինգտոնի հայտարարած միակողմանի պատժամիջոցներին։ Ռուսաստանի արտաքին գործերի գերատեսչությունը հայտարարել է, թե Մոսկվան հետևում է Իրանի վերաբերյալ ՄԱԿ-ի բանաձևերին և պաշտոնապես չի ընդունում ամերիկյան պատժամիջոցները, որոնք պատճառաբանվում են Իրանի միջուկային ծրագրի նկատմամբ անհանգստությամբ։ Տեհրանն էլ մեկնաբանելով արևմուտքի տնտեսական պատժամիջոցները նշել է, որ Իրանը միայն անցյալ տարի 41 միլիարդ դոլարի ապրանք է արտահանել 100-ից ավելի երկրներ։ Աշխարհն այսօր պաշտոնապես է պայքարում ծխելու դեմ, յուրաքանչյուր ոք, ով ունի ծխելու թուլությունը, տարվա մեջ գոնե մեկ օր պետք է լրջորեն մտածի, որ թունավորելով ինքն իրեն, հաղթահարելով սեփական մարմինը, միաժամանակ թունավորում է շրջապատը, որտեղ քիչ չեն երեխաներն ու դեռահասները։ Ծխախոտին ոչ հասողների հայացք այսօր և միշտ ուղված է դեպի օրենսդիր կառույցը։ Ճիշտ է, մեր երկրում երկիրը ունի ծխախոտի դեմ պայքարի պետական ծրագիր, ընդունվել է մի շարք օրենքներ, սակայն որքանով են դրանք արդյունավետ։ Ծխելու դեմ պայքարող կազմակերպությունները պահանջում են խստացնել օրենքները, քանի որ անարդարացիորեն անպաշտպան են հատկապես պասիվ ծխողները։ Մայիսի 31-ին առողջապահության համաշխարհային կազմակերպության անդամ 193 երկրները միահամուռ պայքարում են ծխելու դեմ։ Մայիսի 31-ն այդ երկրների համար օր է առանց ծխախոտի։ Տարվա մեջ այդ օրը հատկապես ևս մի անգամ խոսվում է ծխելու հետևանքների, քաղցկեղացին, սրտանոթային և շնչառական հիվանդությունների մասին։ Ծխախոտը այն եզակի ապրանքատեսակն է, որը երբ կանոնավոր կերպով օգտագործվում է, բերում է հիվանդությունների, մահվան, կոպիտ ասած, ծխախոտը սպառում է իր սպառողին։ Այս տարի հակածխախոտային օրվա տրամաբանությունն ուղղված է ծխախոտային արդյունաբերությանը, որովհետև բիզնես խնդիրն է գրավել սպառողներին, իսկ դա կործանարար է։ Այս տարվա կարգախոսը կոչ է անում ծխախոտային արտադրությանը զերծ մնալ օրենքների մշակման գործընթացից, որպեսզի ծխախոտի դեմ պայքարի օրենսդրական դաշտն ավելի խիստ լինի, քան է։ Մյուս խնդիրն է դեռահասները և առհասարակ չծխողների պասիվ ծխելը, այսինքն երկրորդային ծխի ազդեցության ենթարկվելը, որը գալիս է հիմնականում մեր օրենքի ոչ համապարփակ և ոչ լիարժեք գործադրումից։ Մեր օրենքը լիարժեք պաշտպանություն չի ապահովում առհասարակ բնակչության։ Այսօր Հայաստանում ծխելու ամբողջական արգելքը գործում է միայն հասարակական, առողջապահական, մշակութային հաստատություններում և տրանսպորտում։ Հետազոտությունները ցույց են տալիս, որ մեր երկրում 10 դեռահասից 9-ի տներում ծխում են իրենց ներկայությամբ, իսկ 8-ը ենթարկվում է երկրորդային ծխի հանրային վայրերում։ Հայաստանում գոյություն ունի ծխելու դեմ պայքարի պետական ծրագիր, որը առողջապահության նախարարության հանրային առողջության բաժնի պետի գնահատմամբ կարիք ունի փոփոխությունների։ Պաշտոնական վիճակագրության վկայությամբ Հայաստանում 15 տարեկանից բարձր ծխում է տղամարդկանց 54%, կանանց 3%, և այդուհանդերձ ծխելու տարածվածության համաշխարհային միտումներն արձանագրում են նվազում։ Մեր երկրում կա որոշակի դրական միտումներ կապված տղամարդկանց շրջանում ծխախոտի օգտագործման տարածվածության հետ, չնայած մնում է բավականին բարձր ցուցանիշների վրա, բայց այնուամենայնիվ տղամարդկանց մոտ որոշակի դրական տենդենս կա։ Ծխախոտի դեմ պայքարողները հուշում են չծխելու համար երկու կարևոր գործոն՝ ցանկությունը և նպաստող միջավայրը, որը պետք է նպաստի հրաժարվել ծխախոտից, որովհետև դա այնքան էլ դյուրին չէ, հաշվի առնելով, որ ծխելը ոչ թե սովորություն, այլ կախվածություն է։ Ծխախոտի դեմ պայքարին նպաստելու համար Սիրահարների այգում այսօր իրագործվել է ուրախ խաղահրապարակ, որտեղ չեն ծխում նախագիծը, որը այգու սրճարանի մի հատված վերածել է ծխախոտի ծխից ազատ գոտում։ Լիանա Կարապետյան, Սյուզաննա Սարուխանյան, Արմեն Անդրեասյան, Հարություն Վարդանյան, Առաջին լրատվական։